Այսուհետև աշխատող զինհաշմանդամները պաշտպանված կլինեն օրենքով։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը հանրային քննարկման է ներկայացրել աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին նախագիծը, որով նոր փոփոխություններ ու կարգավորումներ են առաջարկվում աշխատողներին ու գործատուներին։ Ըստ որի, հաստիկների կրճատման դեպքում զինվորական ծառայության, ռազմական գործողությունների ժամանակ հաշմանդամություն ձեռք բերած անձինք առավելություն կունենան մյուս աշխատակիցների նկատմամբ։ Ներկայում գործող կարգավորումները թույլ են տալիս գործատուին այդ դեպքում նախապատվությունը տալ նրան, ում ցանկանան։ Տվյալ դեպքում նախապատվությունը տա աշխատավայրում աշխատատեղը պահպանելու այն աշխատողին, ովքեր նախկին զինծառայող է ձեռք բերած հաշմանդամություն կամ առաջին խմբի զինվորական հաշմանդամություն ձեռք բերած անդամի ընտանիքի անդամ է, այսինքն անձի ընտանիքի անդամ է։ Ներկայիս աշխատանքային օրենսգրքով աշխատողի ամենամյա արձակուրդը կարող է տեղափոխվել առավելագույնը 18 ամիս աշխատողի նախաձեռնությամբ կամ համաձայնությամբ, սակայն հաճախ աշխատողը տարիներով չի օգտվում արձակուրդի իր իրավունքից։ Ըստ նոր կարգավորումների նման դեպքում առաջարկվում է գործատուին տուգանել։ Մենք նախագծով առաջարկել ենք հետևյալը, որ այն պարագայում, երբ որ գործատուն 18 ամիս հետո կրկին շարունակի չտրամադրել ամենամյա արձակուրդը, ապա այս պարագայում կիրառվի արդեն տուգանք 0.15%-ի չափով միջին ամսական աշխատավարձից հաշվարկը կատարելով։ Բայց քանի որ մենք պետք է նախագիծը եւ ցանկացած կարգավորում դիտարկենք համաչափության սկզբունքով, մենք նաեւ այս մասով իրավունքներ ենք նախատեսել հավելյալ գործատուների համար։ Մի պարզ պատճառով, որովհետեւ միշտ չէ որ օրինակի համար գործատուի կողմից ամենամյա արձակուրդի չտրամադրելը հենց ուղի գործատուի մեղավորությունն է։ Ըստ շրջանառության մեջ դրված նախագծի, եթե ամենամյա արձակուրդը տեղափոխելուց հետո 18 ամիս անց ևս աշխատողն արձակուրդ գնալու դիմում չի գրում, ապա գործատուն առանց դիմումի իր հրամանով կարող է ուղարկել արձակուրդի։ Այս փոփոխությունների նպատակն է ապահովել աշխատողի հանգստի իրավունքը։ Որպեսզի այս խնդիրը չլինի, մենք նախագծով առաջարկում ենք, որ եթե 18 ամիս շարունակ ամենամյա արձակուրդը տեղափոխելուց հետո 18 ամիս նկատի ունեմ, այսինքն գումարային 2.5 տարի։ Ինչ է սա նշանակում, այսինքն աշխատողը իր 1 տարվա ընթացքում, եթե չի գնում արձակուրդ, եւս իրավունք ունի մինչեւ 1.5 տարի տեղափոխելու, բայց 2.5 տարին պետք է լինի ամենաառավելագույնը։ Աշխատանքային օրենսդրությունը միայն տարածվում է աշխատողների վրա, որոնք ունեն աշխատանքային պայմանագիր։ Եթե կնքվել է քաղաքացիական իրավական ծառայության պայմանագիր, ապա այս դեպքում աշխատակիցը համարվում է ծառայություն մատուցող, ոչ թե աշխատող։ Բոլոր այն դեպքերում, երբ աշխատողը կատարում է այնպիսի աշխատանք, որը ենթադրում է աշխատանքի ռեժիմ, աշխատանքային պայմանագրի սկիզբ ու ավարտ, գործատուի կողմից ներքին կարգապահական կանոնների աշխատողի վրա տարածվել եւ մնացած բոլոր այն պահանջները, որոնք որ կան հանգստի ժամեր եւ այլն, այսինքն այն բոլոր պահանջները, որ աշխատանքային օրենսգրքով են նախատեսված, սակայն կիրառում են այդ պահանջները կնքելով քաղաքացիական իրավական պայմանագիր, պետք է նման բոլոր դեպքերում ասեմ, որ աշխատողները պահանջեն իրենց հետ կնքվի քաղաքացիական իրավականի փոխարեն աշխատանքային։ Նախագիծը դրվել է հանրային քննարկման, կառավարության հավանության արժանանալուց հետո այն կներկայացվի ազգային ժողով։ Լուսինե Գրիգորյան, Freenews, ազատ լուրեր։